Հաջիզադեի մի հայտարարության Նիկոլ Փաշինյանը արձագանքել է, անուսավորելով, որ շուտով տարածքային զիջումներ ենք անելու, որտեղ եթե Նիկոլ Փաշինյանը ասում Արծվաշենը մենք վերադարձնելու ենք, ուրեմն հասկացեք, որ բանակցային գործընթացում Տիգրանաշեն Քյարքի եւ Տավուշի երեք գյուղերի վերադարձի հարցը այն չորությամբ է դրված, որ Նիկոլ Փաշինյանը կամ արդեն համաձայնությունը տվել է, կամ դադարել է դիմադրել։ Արծվաշենը տեսականորեն միայն այս պարագայում հնարավոր են վերադարձնել, եթե մենք այդ 4 գյուղերը հանձնում ենք, ինչի պատճառով ի դեպ կոմունիկացիոն եւ ինստիտուցիոնալ մեծ ռիսկեր են Հայաստանի համար առաջանալու եւ հայ-ադրբեջանական հակամարտությունը սահմանից տեղափոխվելու է Հայաստանի ներս, Հայաստանի ներսում մի քանի հատ ականներ ենք ունենալու, 5-6 հատ։ Հա, բայց Արծվաշենի վերադարձը, Արծվաշենի վերադարձի մասին Փաշինյանի հայտարարությունը Արծվաշենի վերադարձի մասին հայտարարություն չէ, 4 գյուղը հանձնելու մասին է, դեռ Արծվաշենի հարց Հայաստանի կողմից բանակցային գործընթացում չի էլ բարձրացվել։ Մինչդեռ Ադրբեջանը անկլավների հարցը, իր անկլավների հարցը հետևողականորեն բարձրացնում է։ Իսկ ինչի բովանդակային առումով չեն հակադրվել Ադրբեջանի, դուք որտեղ եք տեսել, որ վասալը իր տիրոջը հակադրվի։